Ունենք 4. 4. Մեծ ձի. Մեծ ձի. Ունենք 1 մեծ ձի ու քուրակ. Չէ? Where party should we? Ունենք 2 պոնի. 2 պոնի. 1 պոնի քուրակ. Ինչքան եղավ? 3 պոնի. 2 մեծ, 1 փոքր. Չէ? Ու մեծ ձի, 4 մեծ ձի. 1 մեծ ձի. Спасу мэй, эхэн хайнэн эсэн Ագարակում.